Kim serun nuru korne nareleli et martik iro korşa zan regele tarinere yev haktanago beng turse gel da en ayev tüce dali sor yete beng uzumeng uremen istatsum eli ha say kide ginç ispirkum ıntara bez nak şarjum ıspanı çiga mesin şarjum şarjı ver ha iren şad an şarjı şarjı ver çen sirum orada bir şarjı verle iren set arten harmarretsvats gyankin gentsagin khankarum haskanum en ireng arten iprev heguk iravijak mi amani mec tsevavorvel en u tsangatsas pan irents khankarum e orenak yamar aspirkum shat hedakirkir e bas azad angakh hayastani linelyutyuna aspirkin khankarum e vorede minch ait es hayastana aitpisin inchpisin himaga chigar che uremen aspirku inkir linelyutyana pan arjevorelu pan uner haytat Ցեղասպանության հարց եւ այլ։ Է, հիմա մի հատ խանգարող հանգամանք Հայաստանի Հանրապետություն այ մարդ հազարած խնդրեմ ունի, հազարած խնդիր իրենց այլընակիցներն են։ Իրենց այս աշխարհ մոլորակում բեդություն ներգրավող միակ օրանն է, միակ տեղը վրացրու այդ բանը, ու Բանգլադեշը, Պակիստանը, Հայաստանը սա է իրեն հայրենիքը, չէ՞։ Բայց այդ հայրենիքը ահագին, ուրեմն ասենց իրոք երկրաշարժ դեսած, բադերազմ դեսած, այս դնդեսական ճգնաժամ եւ այլ դժվարություններու մեջ Եվ ամբողջի ծանրությունը ռուսերում է գրում, ասպիրկայը որ քանակով 2-3 անգամ ավելին է քան հայերենի հայաստանյան բնակչության ասենք քանակը, չէ՞։ Դիդի իրեն եղբայրներուն քույրերուն գող կլինի եւ չի լինում։ Ուրեմն նայեք ցեզ մի բան ասեմ, Բաղեստինի ազատագրական գազմագերբությունը, որ վերջերս մահացավ իրենց այդ խոսնակը Յասեր Արաֆատ հայտնի է, չէ՞։ 1966 թվականին Պաղեստինյան ազատագրության գազմագերբության դարեկան բյուջեն գազմել է 365 միլիոն դոլար։ Կրետը նույն արժեքով, նույն թիվով Հայաստան Հանրապետության պետական բյուջեն է գազմել 91-92 թիվերին։ Ուրեմն, սպիրկ որպեսի մի անգամից պատկերացնի մարդ, հա, թիվերով խոսելը շատ ճիշտ է, ճշգրիտ գիտությանը ես շատ եմ հավանում եւ հարկում, որովհետեւ չես կարող թիվերը փոխել։ Ուրեմն Հայաստան համահայկական հիմնադրամը ստացած այս գառույցը, որ ավելի շատ ինչու՞ չես հասկանում համահայկական համազբրկյանը ընկալվում, հա, ուրեմն 10-ը դարվա մեջ իր քույրյան հավաքել է 61 միլիոն դոլար իրենք են այդ առարել տիպը։ Հիմա այս գումարը 10-ը դարվա մեջ 91 թվի անգախ Հայաստանի պետական բյուջեի նույնիսկ 1/6-ը չի, հասկանում եք։ Հիմա ուզում եմ հասկանալ, այդ ինչպես է լինում Բաղեսինյան ասպյուրքը մի գազմագերբության համար բյուջե ծավալերում։ Մենք չենք կարողանում մեր հանրապետության բեդության բյուջեի 10-ը դարվա մեջ 1/6-ը չկարողանալ դալ, այդալ 1/6-ը, որ ասում եմ, 61 միլիոն դոլարի այդ մեծամասնությունը Քիրկիրկորյան, Հովնանյան եւ այլն յաններու դված փողերն են, ոչ թե իմ քո մյուսի, հասկանում եք։ Հա դա նշանակում է մենք չգանք։ Ասեմ մենք չգանք սահմանամերձ կոդում, մենք չգանք քյուղում, մենք չգանք քյուղադնեստյուն, մենք որ ասում եմ ասպիրկայության մասին է։ Մենք չգանք բադերազմում, մենք չգանք դիգունքում, մենք չգանք։ Եվ ես չլինելը փաստ է, հասկանում եք, եւ դա արդեն նեղում է, ախր այստեղ ամեն ինչ կարգի պիտի տրվեր, ամեն ինչ պիտի արվեր, ու այդքան հեշտ էր այդ բաները անել, բայց դրա համար ցանկություն էր, բայց ես ինձ թվում է ցանկությունը չի գար, հա, եւ այդ ցանկության չլինելու պատճառով է, որ մենք այսօրին ենք հիմա, որը շատ դխուր է այսօրը։ Ուրեմն աբակայետ, աբակա նշանակում է երդասարտություն, աբակա նշանակում է հենց իմ երեխաներս, փոքր, որ մեր երկրի իմաստի աբական են։ Գիտեք, ես աբական այս ընթացքով որ գնում է, շատ վատ եմ նստում, ինչու համար։ Նայեք, ըսպյուրքից այստեղ եկած երդասարտներու համար Հայաստանը վիրտուալ երկիր է, ոչ իրեղեն երկիր։ Կարնիկ, Եղարդ, Էջմիածին, Արմենիա օթել, հասկանում եք։ Ու իրենց այդ հեծանվորդների տկրտրած այդ կասկետները ասես հագարակ կողմից տրած, ասես այ լավ Արմենիա, հասկացար մի քանի օրով Դիլիջան, Սևան եւ հայրենիք ավարտվում այդտեղ։ Բայց ասես այս հայրենիքի լինելույթյան համար արյուն դված, քրդինք տապած, ինչ գիտնամ, Երապլուր, հասկանում եք, ահաքին մարդիկ այսօր այդքան վատ պայմաններում են ապրում, որ այսին ոչ բնականոն պայմաններում ապրող մարդկանց հետ չեն այդ նույն մարդիկ։ Հասկա, դրանցից ոչ մեկի դունը չեն այցելում, դրանց հետ չեն նամակցում, դրանց երեխաները շփում չունեն։ Հա, այսինքն այստեղ առաջին անգամ եկած Հոլանդայից մի հատ
Հեզանի քշո տուրիստի գարկավիճակով են Հայաստան գալիս, հասկանում եք։ Հա։ Եա ինչ երիտասարդության մասին է խոսքը, որ ավական, սայ ավական, թե բեդության, մեր բյուջե չունեցող, ջեղկված բեդության փողերով բազեների խումբ կազմել եւ գնալ բարել, լյուքս հյուրանոցային համարները սպասեցնել, երբ որ այդ միայն այդ բազեների X շարժումի փողերով ես վստահ եմ ահագին զոհված ազատամարտիկի երեխան իրենց դարեգան այդ ուսումնական ուրեմն նյութականը կարող էին լուծել եւ այդ մարդիկ նորմալ դաստիարակություն ուսումը ստանալ, որը չի լինում, հասկանում եք։ Հա, եւ եթե մտածում ես, որ լավ, թուն անհադելով ես կամ բանը կարողանում ես էլի դեսնել, հասկանալ, միթե մեր մեծամեծները, որ իրենք իրենց մեծի դեղ են դրել, իշխաններ են գոչում, չգիտեմ ինչ, բեդություն, անրաբեդություն, հայրենի, չգիտեմ ինչ, բա չեն հասկանում, հասկանում եմ, իրենք ինչու ես իրողության հետ չեն ապրում, ինչու իրենք ոչ միայն չեն ապրում, այլ նաև խաբում են մարդկանց, ինձ են խաբում, քեզ են խաբում, սպյուրքին են խաբում, հասկանում եք, ախր աստեղից մի քանի ալիք կա, որ սպյուրքում մենք կարողանում ենք դիտել, էլի, հա, Հայաստան այդպես է ներկայացնում, որ գիտեք, Վարդակույն ամբերի վրա մի հատ ասեն սիրուն, շատ կանչելի մի հատ երգիր, հա, կարող է սպյուրքին օգնել, էլի, այս երգիրը, այդ սպյուրքայը դարը, ուրեմն գալիս օդանավից իջնում է այստեղ, դեստում այ մարդ, այդ ինչ որ հերոստատուցով իրեն ցույց էին տվել, դա չի, է, մարդուն խաբում ես, խուսահապ ես անում ավելի վատ, ու մարդը դրանից ավելի շատ նեղացած, սրտ նեղաց գնում այստեղից մի անգամ ոչ չդնելու, ասենք պայմանով կամ երդումով, հա, ինչին է ծառայում հերոստալիքը, ճիշտ խոսքը դեղ հասցնելուն, ճշմարտության գողքը լինելուն, լուր դալուն, իրականություն արդացոլելուն, թե խապելուն, դա եթե դա խապեության մի հատ մեքենա է, հասկացար, որ իմ դունս տրված է, ես դա պիտի դեմ, ես չեմ ուզում այդ մեքենան, հերիք է ցուդը, էլի, պետք է գանգնի ցուդը։ Հա, ես ինչու եմ մնում հայրենիքում, դա եք ուզում ասել։ Գիտեք, իմ բարական մի քիչ տարբեր, ես Հայաստան եկել եմ մի ուղությամբ տոմսով, Փարիզ, Երևան, առաջին տրիչկով եմ եկել Հայաստան, եկած ժամանակ Երևան, Փարիզ տոմս չեմ ունեցել, էլ ունեցել եմ միան Փարիզ, Երևան, եկած ժամանակ ես եկել եմ մնալու, ես քիչարած ես մի բան ասեցի, մի սերունդ, մի քանի սերունդներու քորձ արեց, ես տա դես աչքովս, էլ Հայաստան, ապրեցա այդ բանը, ու գիտեք, պիտի այդպես անել, որ սրանից հետո մեր ծնված երեխաները ունենան հող, ունենան երգիր, ունենան բեդություն, որով հբարդանան, որոն արժանավայել քաղաքացիները դառնան, ոչ թե բանտուխտի գարկավիճակով, օդարապերում, անհասկանալի գենցաղների մեջ, ասենց գործվեն, ցուլվեն գնան, հասկանում եք, եթե ես այդ քիդակտությամբ եմ ապրում, այդ նշանակում ես բարդականություն եմ վերցրել իմ վրա, պատասխանատվություն, որ ինձանից հետո սերունդին, պիտի Հայաստան Հանրապետության թրոշակը դանք, հասկանում եք։